ժողովրդի հետ 100 դրամի համար վատամարդ ենք դառնում։ Մենք վարորդ ենք թե տեսուչ, թե հսկիչ։ Որն է իմ աշխատանքը, բացատրիկ ես հասկանում, անվտանգ երթևեկը չի, ժողովրդին անվտանգ տեղափոխելը չի, մարդը մտնում է 100 դրամ չունեմ, հեռախոսը հանում է պնը հեռախոս, այդ մարդը չգիտի, այդ վալիդատը ինչ բան է, չի կարում վճարի, վարորդն ինչ անի, անընդհատ ամեն օր օրվա մեջ լիքը հաճախակի, դաժե կարելի չենք էլ կարա հաշվենք թե ինչքան։ Հանրությանը ավտոմատ լարում են վարորդի դեմ, որ վարորդը ախպեր ջանը հանրությունից փող պահանջի։ Ես ինչա փող պահանջող եմ, դա իմ աշխատանքն է։ Վալիդատորը ոչ մի ինտերնետի ցավը տանեմ, խնդիր ունի ահավոր, տեխնիկան նորեն դրե, օրվա 24 ժամից մեջ երևի 3 ժամ աշխատում է կամ չի աշխատում։ Վարորդը ռուլը թողած զանգում է հավաքակայան, որ իմ վալիդատորը չի աշխատում։ Մարդը մտել է 100 դրամ տվել է, թեստելից կտրոնն առել է, որ նստի տրանսպորտ այդ հա։ Վերումա չի կարում ստանա։ Ինձ ասում է վալիդատորը չի աշխատում։ Ես ինչ պատասխան տամ իրան։ Չէ, ես ինչ պատասխան տամ, ես ասում եմ հարգելիս, վալիդատորը չի աշխատում, կարա ինտերնետի խնդիր լինի, կարա որևէ մի բան լինի, անսարկություն լինի, ունեք հնարավորություն 100 դրամը վճարեք, ասում եմ քիչ է, ես կուտեր եմ ավտոբուսով հետալուս, պետք է 200 դրամ փող ծախսեմ, չունեմ, չեմ տալի, գնա Նիկոլից վեգալ, ասում եմ ես ինչ բան չեմ ախպեր, բուսլատի թև չեմ, ով ասնի բամպի իմ գլխի։ Իմ պարտականությունը ըստ պայմանագրի անվտանգ երթ ապահովելն է, ժողովրդին անվտանգ տեղ հասցնելն է, իմ պարտականությունը դա չի, ես փող հավաքող չեմ, այսօր մեր ժողովրդին լարել են մեր դեմը, դուշմանի պես նստում են ավտոն, միացես թարսուշիդակ նայում են 420,000 թողեք ստանում, դզվակ էլի։ Հեսա բարձացնում եք, հեսա տրանսպորտի գինն եք բարձացնում, ես ձեր ցավը տանեմ, ժողովուրդ ջան, ձեզանից մեկը մենք ենք, եթե ես այսօր իմ աշխատանքի բերումով ավտոբուս եմ վարում, ունեմ կին, ունեմ երկու երեխա, ունեմ 6 հատ թոր, որ ամեն օր եթե մեն մանկապարտեզ դպրոց աշխատանքի, եթե ուղևարձը թանգանում է, իմ երեխու համար էլ է թանգանում, եթե այդ 100 դրամը չկա, որ վճարի, նույն իմ ընտանիքի անդամը կարող այդ պահին չունենա հնարավորություն վճարելու, ոչ թե փող չունենա, այ 100 դրամի տեսքով չունենա, կամ վալիդատորի տեսքով չունենա, ես մեր հանրությանը լարել են, ժողովուրդ ջան, մեր դեմ, մենք ոնց որ դարել ենք, ախպեր ջան, այս վիճակի մեկ էլ ասենք ժողովրդի արանքը բրոնի ժիլետ։ Մեր բողոքի ակցիան, ասա արդյունք։ Հիմա այս տնօրենին մենք չենք վստահում էլ։ Մեզ անընդհատ խաբում են։ Անընդհատ խաբում են։ Ռուսի փոսլի զավթրնա։ Մի հատ ուրիշ նորմալ տնօրենը լի, ասի հան հայա չեն, չէ, ասի սևա, ասի սպիտակա։ Մեր հետ կարևոր չի, մեր հետ պետք է լինի ռեալ աշխատող մարդ, որ հստակ այսօր ուզում են այս վարորդներն այդ հան աշխատանքի, հստակ աշխատավարձ գրած պայմանագրով, բերում են, ասում են հարգելիս, դու աշխատում ես, սիմվոլիկ եմ ասում, 100 դրամով, ես կայնած ես բոլոր աշխատողները, վարորդները, նայելու են այդ աշխատավարձը իրան զերա տալի, կաշխատեն, չէ, մարդիկ կետան դիմում կգրեն, կետան կամաս կքշեն, կետան հեծանիվ կքշեն, ես շատ գիտեմ, մի ձևի իրան սնունը կպահեն, բայց ընես չի, որ այդ մարդը առանց իմանալու լավ կլնի, երբ, երբ, կոնկրետ երբ, իմ երեխեն ինձանից ասենք բան ա ուզում, կանֆետ ա ուզում, տղաջան, լավ կլի, փող կունենամ կառնեմ, այսօր հասցրել են այս ցանկացած տղու կոկորդին, տեղ չկա, ես ինձ ձևի ուզում են վերագրել, մեր համար ընդհանուր նշանակություն չունի, մենք տեղ չունենք։
մենք ոչ ռոբոտ ենք, ոչ եսիմ սարք ենք, ոչ վալիդատոր ենք, ոչ կասա ենք, չենք կայնել, այսօր կայնել ենք ու նոր իմացանք խնդիրները, բազմից ամիսների բազմից խոսած խաղապելու խաղնվելու արդյունքն է, որտեղ որ մենք անմիջական մեր ղեկավարներին հարգել ենք համապատասխան իրանց պաշտոնի, ընդունել ենք այդ մարդկանց, որ իրանք մեզ չեն խաբում, բայց դուսա եկեք, որ մենք խաբնվել ենք, ժողովուրդ ջան, այսօր այն է նշանակում, որ ես խաբված եմ, այսօր ես չգիտեմ, ես ինչ մտածեմ իմ մասին, ես հիմար եմ, մի ամիս աշխատել եմ, իսկ փող չեք տալի, այսօր կարաս մի հատ ֆայլաբազարից բանվոր տանես, ասես ես գործը ձրի արա, քեզի փողը կտամ, լավ կլինի կտամ, ամսի մեկից չեք աշվե ժամավճարը, ամսի 18-ից եք աշվե, ինչի համար, ձեր բանու գործի անունի չէ այդ կաբինետում նստա, ժամը 12-ին վերջացրել ենք, կարելի ասել գրել եք ժամը 9-ին, ժամը 9-ն է գրվել, որ արտաժամը չվճարվի, եթե որոշված մեխանիկները իրանց ասելով է, բոլորը իրանց ասելով, կոնկրետ աշխատող կա, որ երթուղուց մեքենան գալիս է գարաժ, ժամը ֆիքսվում է, որ այդ մարդը այդ ժամին մտել է գարաժ, բայց այդ մարդը չի մտել գարաժ, այդ ավտոն թողել ու գնացել տուն, այդ մարդը մտել է գարաժ, զբաղվել է իր ավտոյի մաքրությամբ, մոյկա անելով, ես շատ գիտեմ, զապրավկա անելով, ուտես նման խնդիրներ, որը դա 5 րոպեվա բան չի, դա տևում է 2.5-ից 3 ժամ, ոչ, եթե աշվեին այդ ժամերը կգրեին, իսկ եթե ժամերը չեն գրե, այն ժամանակ եթե չեն գրե, այն ժամանակ ուրիշ է եղել, հիմա ժամավճարը իմ ժամերը գրի, ինձ վարսատրի անունի չես դրել, որ ինձ ժամը չես գրում վարսատրել,